Սեղմեք հենց այստեղ, եթե ուզում եք առաջինը տեսնել մեր բոլոր տեսանյութերը։ Միացեք կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքին YouTube-ում։ Զանգվեր, ասեմ, երեխետ արիտար, երեխուտ արիտար։ Այդ մարդը իշտ դեմքա վերջապես, ինքը ինձ խոստացել է հենց այն գլխից, որ իմ կյանքը դժոխքի կվերածի, ու առայսօր ինքը գործում է այդ ուղղությամբ։ Այդ իր ազատության տենչանք այնքան մեծ է, այդ երկու ամսվա մեջ պատեպատ է խփվում։ Հազար անգամ միացավ բաժանվել ծանրա հետ։ Թող դա իրանք լսեն ու ամաչեն, մայր ու որդի իրանց ընտանեկան այդ խուժան պատմությունները։ Դա քրեորեն պատժելի արարք է եւ սահմանված է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսդրությամբ։ Առաջ և հետո դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։